Ստեղծագործությունն ուղևորվում է Հանրապետության երկրորդ քաղաք՝ Գյումրի։ Երիտասարդները նկարիչներ են, ենթուզիաստներ։ Միավորողը պատկերապատումի կոմիքսի նկատմամբ սերն է։ Գյումրիի Կարիտաս բարեսիրական կազմակերպության փոքրիկ իշխան կենտրոնն է։ Լայն ժպիտով ու կծկտուր հայերենով երիտասարդներին ողջունում է պատկերապատման մասնագետ Դեյնա Ուոլրայթը։ Good to see you. Շատ լավ. Միացյալ Նահանգներից է ժամանել Հայաստան։ Ավելի ուշ միանում են նաև գյումրեցի նկարիչները։ Մասնակցելու են 24 ժամյա մարաթոնի, այսինքն 24 ժամում պետք է ստեղծեն իրենց 24 սեջանոց նկարազարդ պատմությունը։ Այսպիսով կազմակերպիչների հետ միասին մի տանիքի տակ է հավաքվում ավելի քան 40 մարդ։ Մարաթոնին մասնակցության հայտ են ներկայացրել նաև վրացիներ, թուրքեր ու ադրբեջանցիներ։ Նրանք մասնակցում են օնլայն ռեժիմով։ Ուզում ենք ներգրավել երկրներ, որոնք որ սահմանակից են, բայց իրար հետ շփում չունեն առանձնապես, ներգրավել մարդկանց, որոնք այդտեղ են ապրում, արվեստագետներ, որոնք այդ երկրներում են, եւ այսպիսով նաև կապ հաստատել իրար մեջ։ Պարզ է, որ անսահմանափակ ֆոնդեր չկար, որ այդ բոլոր մարդկանց հրավիրես եւ ոնց որ ասենք Ֆրանսիայում այդ ամեն ինչը միտեղ կայանա, բայց ինչևիցե այդ վեբ կայքի միջոցով մենք ապահովում ենք օնլայն մասնակցությունը։ Բացման խոսք առաջին ծանոթություն։ Անհանգստությունն ու լարվածությունն ավելանում է, երբ մոտենում է թեման հայտարարելու պահը։ Բոլորը սրտատրոփ սպասում են։ Լուրը Թբիլիսիից է սպասվում։ Թեմայի ընտրության կարգն այսպիսին է. Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի համակարգողները առաջարկում են երկուական թեմա, որոնցից վիճակահանության կարգով ընտրվում է միայն մեկը։ Ուղիղ ժամը 13:00-ին Վրաստանի համակարգող Կետի Չիկովանի Facebook-յան էջում գրվում է ընտրված թեման. President for a day. Նախագահ 1 օրով։ Ոմանց համար պատկերապատումը որևէ պատմություն վերարտադրելու լավագույն ձև է։ Մյուսների համար պարզապես փիլիսոփայություն։ Շատերը համոզված են, որ կոմիքսը պարզունակեցված գրականություն է։ Պատմություն պատմելու այլ ընտրանքային լեզու՝ խոսքի ու նկարի համադրություն։ Ուղղակի պատկերապատողը ցանկացած թեմայի մասին խոսելիս պետք է ունենա նախ սուր միտք, հետո թուղթ ու մատիտ կամ համակարգիչ։ Համոզված են, որ կոմիքսի հայերեն անվանումը պատկերապատում ճիշտ է ընտրված, նշանակում է պատկերով նկարագրված պատում։ Կոմիքս բառը այստեղ կոնկրետ այս կոնտեքստով որոշեցինք չօգտագործել, որովհետև հենց ասում ես կոմիքս, ինչ որ մարդիկ ժպտում են, բայց դա անպայման չի, դա կարող տրագեդիա լինի, դու կարող ես Շեքսպիր նկարես կոմիքսի լեզվով, եթե Ֆրանսիայում շատ մեծ կոմիքսի կուլտուրա կա, մշակույթ կա եւ ասենք մեծ տարեց մարդիկ, կարող եք տեսնել, որ պատմության գրքեր են կոմիքսի լեզվով արված, շատ լուրջ գրականություն է փոխանցված կոմիքսի լեզվով։ Պատկերապատման միջոցով իրադարձություններին անդրադառնալը ընդունված պրակտիկա է ողջ աշխարհում։ Այս կերպ պատմելու արվեստը իրականում շատ ավելի խոր արմատներ ունի, քան կարելի է պատկերացնել։ Դեռևս միջնադարում ստեղծվում էին սրբերի կյանքը ներկայացնող կրոնական թեմաներով նկարներ, որոնց ալելույաներ էին անվանում։ Մեզանուն պատկերապատման ակնառու նախօրինակը հայկական մանրանկարչությունն է։ Բայց եւ այնպես, այնինչ մենք այսօր հասկանում ենք կոմիքս ասելով, վերաբերում է 20-րդ դարի զանգվածային մշակույթին։ 1930-ից 50-ականները Միացյալ Նահանգներում ընդունված է համարել կոմիքսների ոսկե դար։ Հենց այդ ժամանակ են սկսում կոմիքսներով ֆիլմեր ստեղծել, հիմնականում մարտաֆիլմեր, դետեկտիվ կամ սարսափ ֆիլմեր։ Կոմիքսային ֆիլմերը գրավում են ողջ աշխարհը։ Մեկը մյուսի հետևից ծնվում են Բեթմենը, Սուպերմենը, Կապիտան Ամերիկան։ Մեկ հետաքրքիր փաստ եւս. Խաղարկային առաջին ֆիլմի համար հիմք է ծառայել հենց կոմիքսը։ Ըստ էության ռեժիսորների համար դա արդեն պատրաստի կադրավորում էր։ Խոսքը Լյումիեր եղբայրների ջրկալ կարճամետրաժ ֆիլմի մասին է։ Տարբեր մշակույթներում պատկերապատումները տարբեր նպատակներով են արվում։ Արևմուտքում եւ Միացյալ Նահանգներում կոմիքսները հիմնականում պատմում են արկածային կամ կատագերգական ժանրի պատմություններ։ Խորհրդային Միության տարիներին հրատարակվում էին Մուրզիլկա Վիսյոլեի կարծիքի մանկական ամսագրերը, որոնց էջերում երբեմն լինում էին նաև պատկերապատումներ։
Հայալեզու առաջին գրաֆիկական նովելը Իշխան Նարեկը տպագրվել է Հայաստանում 1991 թվականին։ Հաջորդ հայալեզու պատկերապատումը լույս է տեսել 1998-ին միայն։ Դա Գարեգին Նժդե ռազմահայրենասիրական կոմիքսն էր, որը սակայն մեծ ուշադրության չարժանացավ։ Չնայած պատկերապատման արվեստը Հայաստանում թույլ է զարգացած, իսկ գրախանութներում կամ կրպակներում ի տարբերություն շատ երկրների դժվար է գտնել գունագեղ ու գրավիչ սրամիտ պատմություններ, այնուամենայնիվ մասնագետները չեն կորցնում հույսը, որ նկարչության այս ճյուղը մեզ մոտ ևս կարող է ապագա ունենալ։ Մեր հերոսներն էլ իրենց ուսերին են վերցրել ոչ դյուրին այդ առաքելությունը, հասարակության մեջ սեր արթնացնել դեպի ներորդ արվեստը, ինչպես հաճախ անվանում են պատկերապատումը։ Վերջերս հայաստանյան Անգուլեմի խումբ ոչ ֆորմալ կոմիքսային շարժման անդամները մեկնել էին Ֆրանսիա, մասնակցելու կոմիքսի ամենամեծ Անգուլեմի փառատոնին։ Փառատոնի նախորդակներին անցկացվում 24 ժամանոց էլի այսպես մարաթոն, այնտեղ մրցույթ չի, ուղղակի դու մասնակցում ես։ Հայաստանից ահագին մարդ, ես նույնպես իմ ընկերներն եմ մասնակցել են այդ մարաթոնին, եւ այդ ձևաչափը մեզ շատ հետաքրքրեց, որովհետեւ 24 ժամը դա նշանակում է, որ իրոք մարաթոնը, ինչ որ մի ժամանակ հետո դու սկսում ես պայքարել քնելու դեմ, ինչ որ մի ժամանակ հետո դու ինքդ քո հետ ես պայքարում, ինչ որ մի ժամանակ հետո կրիզիս է գալիս, որ դու չես կարող այդքան երկար պատմությունը, եւ այդ ամեն ինչը ախտարելով մեկ էլ ինչ որ բաներ են բացվում որոշ ժամանակ հետո, որը որ քեզ թույլատրում է երկար ու լավ պատմություն ստեղծել։ Անգուլեմի փառատոնի մասնակիցների հետ շփումը փորձի փոխանակումը երիտասարդ հայ նկարիչներն իրենց ամենամեծ ձեռքբերումն են համարում։ Անգուլեմից ոգեշնչված վերադառնալուց հետո Հայաստանում կազմակերպում են 24 ժամյա կոմիքսի տարածաշրջանային առաջին մրցույթը։ 24 ժամ կոմիքս ձևաչափի հեղինակն ամերիկացի նկարիչ Սքոթ Մակլայնն է։ Մի անգամ վիճել են կերոջը և համոզել, որ կկարողանա ընդամենը 24 ժամվա ընթացքում 24 սեջանոց կոմիքս ստեղծել։ Տեսնելով, որ Սքոթին հաջողվել է իրականացնել պայմանը, ընկերը կրկնել է նրա փորձը։ Ամեն մի թղթի վրա մոտավորապես 6-ը մասի ենք բաժանում թղթը ու 6 կադր ենք նկարելու։ Ու եթե բաժանենք դա 24 ժամի վրա, ամեն մի կադրի վրա մենք մտածելու ենք նաև 10 րոպե։ 24 ժամը շատ քիչ է դրահամ, եթե դենք հաշվենք։ Հետո նույն պահին են ասում վերնագիրը, անգամից շուս կարա մտածես մի օրվան, լավ է, որ գոնե մի օրա, կասենք մի քիչ մտածենք, բարդ է մի քիչ ինքը։ Ուրախություն բոլորի, կոմիքսի մասնագետներ Քեմալ Գյոքանը Թուրքիայից ու Դեյնա Ուլրայթը ԱՄՆ-ից նույնպես մասնակցում էին մարաթոնին։ Նախորդին ազատ արտահայտման պատկերը գրաֆիկական պատմության մարաթոնի շրջանակներում նրանք վարպետության դասեր են անցկացրել գյումրեցի պատկերապատողների հետ։ Քեմալ Գյոքանը առաջին անգամ է Հայաստանում, բայց Ստամբուլում հաճախ է շփվել հայերի հետ։ Երկար տարիներ աշխատակցել է Հրանտ Տինքին Ակոս Թերթում։ Գյումրեցի նկարիչների հետ նախոսել է կոմիքսի հասարակական կարևորության, քաղաքական կոմիքսում երգիծանքի դերի, հասարակության կյանքում դրա կարևորության մասին։ Ամա բունն Երբերաբեր ստացա մասնակցելու փառատոնին, անմիջապես համաձայնեցի։ Համոզված եմ, որ սահմանները կարելի է վերացնել միայն արվեստի միջոցով։ Դրա համար ներդնում եմ իմ բոլոր ուժերը։ Շատ երանդուն երիտասարդների եմ տեսնում այստեղ։ Գիտեք ինչն է ինձ դուր գալիս։ Այն, որ դուք կյանքին ոչ միայն բաց աչքերով եք նայում, այլև բաց սրտով։ Գյումրեցի երիտասարդների հետ իմ հանդիպումը ուրախ ու անմոռանալի փորձառություն էր։ Թուրք կոմիքսագետը պատմեց, որ 60-ականներին Թուրքիայում առաջին կոմիքսների հեղինակը հայ է եղել։ Նրա կոմիքսները դյոժան ամսագրում են տպագրվել։ Այսօր պատկերապատումը Թուրքիայում ավելի մեծ տարածում ունի, քան մեզ մոտ։ Քեմալ Գյոքանը պատմեց, որ Թուրքիայում ցույցերի մասնակիցներից շատերն իրենց բողոքը հենց կոմիքսներով են արտահայտել։ Զարմանալի չէ, որ իր 24 էջում նա իրեն հուզող հենց այդ թեմայի ներանդրադառնալու։ Դեյնա Ուոլրայթը կոլաժների սիրահար է, 3 տարի առաջ էլ ներկայացրել է իր մուլտֆիլմը։
And then it's to meet and encourage. Ծրագրի առավելություններից մեկն այն է, որ հնարավորություն է տալիս երիտասարդներին շփվել, փորձ փոխանակել նաև սահմաններից դուրս։ Ես ինքսել եմ հաճույքով մասնակցում։ Ժամանակը սլանում է, պետք է կարողանալ ժամանակը հավասարաչափ բաշխել ամբողջ գործընթացի վրա։ Նախ սյուժեի պլանավորում, հետո նկարչություն։ Մի փոքր ժամանակ էլ մարզասրահում անցկացնելու լիցքաթափվելու համար։ Ընդհանրապես առաջ անգամ մասնակցում ես տիպի մրցույթի, ոնց էր։ Մենակ դրա համար արդեն հետարքիր էր, այսինքն ինքս ինձ ստուգել հետարքիր էր, կոմիքսներ փորձել նկարել, որ ասենք տենց պայմաններ 24 ժամը, հիմնական դժվարությունը սցենարի մեջ, այսինքն ինչ թեման էլ նենց թեմա է, որ իմ համար կոնկրետ մի քիչ դժվար է բանալ շատ բան այդ թեմայի մեջ օրինել, բայց ոնց որ տես ստացվում։ Գյումրեցի նկարիչների խումբն է, Քոչարյան Արամը հետաքրքիր լուծում է տվել իր կոմիքսին, կերպավորել է ներկանյութերի բալոնը։ Ես ավելի շատ նախագահի խնդիրը չէ իմաստային առումով, այլ գրաֆիցին է, որպես առաջնային պլան, պարզապես որոշել եմ գրաֆիցի մշակույթը ներգրավել այս թեմայի միջոցով։ Այս տարի քո մասնակցելը այս տեսակ միջազգային մրցույթների շատ կարևոր է իմ կարծիքով, մեր քաղաքի համար, կոնկրետ մեր երիտասարդների համար։ Ֆագացում է ինքը, ու շատ քիչ է հնարավորությունը մեր երկրում, մեր քաղաքի համար երիտասարդության ինքնարտահայտվելու, զարգանալու, ուստի այս ամենափոքր հնարավորության անգամ մենք չպետք է բացթողնենք։ Ժամը 11-ն է արդեն, ճիշտ ասած, որ մտածել եմ ամբողջ գիշերը պետք է նկարեմ ու արթուն մնամ, ինձ թվում է շատ ուշ անցնելու, բայց կես ժամ առաջ նայեցի, ժամը 9-ն էր, հիմա նայում եմ, ժամը 11-ն է, ու ես այս ձևով եմ սյուժեն սարքել, որ ինձ հրաման է գալիս, հրաման ասեմ, այսպիսի մի բան, ես երազումս տեսնում եմ, որ պետք է ես մի օրով լինեմ նախագահ, բայց ասում ինձ այնց ինչ նախագահ, ես նկարիչ եմ, ինչ կարամ անեմ էլի որպես նախագահ, ու որոշում եմ գնամ փողոցներով ու տեսնեմ ինչ նա պակասում, ինչ-ինչ-ինչ-ինչ, նշում եմ որտեղ է պետք է գնամ, սկզբից սենց մի քիչ անհավես։ Ոմանց համար քնելու դեմ պայքարելու հրաշալի միջոց դարձավ թենիսի սեղանը, ոմանց համար երգելը։ Լուսանում է, ժամեր են մնացել մրցույթի ավարտին, պետք է ավարտին հասցնել սկսած գործը։ Ոմանք արդեն հանձնվել են, դժվար թե հասցնեն մի քանի ժամում ավարտել, մյուսներն ուրախանում են իրենց հաջողությամբ։ Ընդամենը հասցրել եմ 10 էջ նկարել 24 էջից, այդ ըստ պատճառով խորհուրդ եմ տալիս հետագա մարաթոնի, եթե կազմակերպի, մասնակիցներին խորհուրդ եմ տալիս, որպեսզի երկար չմտածեն ստանալ գրելու վրա, այլ մի անգամից սկսեն նկարել։ Հաղթողներին կընտրի միջազգային ժյուրին, կոմիքս մարաթոնը կամփոփվի ցուցահանդեսով, իսկ հաղթողների աշխատանքները կհրատարակվեն մեկ գրքով։ Գյումրեցիները հրաժեշտ են տալիս մասնակիցներին, բոլորը տուն են վերադառնում անմոռանալի տպավորություններով։